Jediná je Ռոսիա կուսակցությունից պետ Դումայի միջազգային հարցերով հանձնաժողովի անդամ Վիտալի Միլոնովը Ադրբեջանի մեղադրել է Արցախում հրադադարի վերաբերյալ իրենց կողմից ստորագրված երկկողմ հայտարարությունը խախտելու մեջ, անվանելով այն հարված Ռուսաստանի թիկունքին։ Ադրբեջանն այսօր անկայունության օջախ է։ Նրանց զինվորներն են, որ անընդհատ սադրում են։ Հենց նրանց զինվորներն են անընդհատ խախտում հրադադարի ռեժիմը, ասել է Միլոնովը։ Միլոնովը կարծում է, որ Թուրքիան, որպես ՆԱՏՕ-ի երկիր, հրահրում է Ադրբեջանին. Մի լսեք Անկարայի սև զանգերը, դուք արդեն նրանց հետ համաձայնել եք, ինչ տարբերություն ձեզ համար հայի թե ռուսի արյունը, տարբերություն ունի։ Իհարկե ոչ, ասել է Միլոնովը։ Միլոնովը նաև դիմել է Բաքվում ապրող նորմալ մարդկանց։ Մենք ձեզ թույլ չենք տա ոչնչացնել հին Արցախում ապրող մարդկանց, դա սխալ է եւ անմարդկային, եւ ամեն անգամ, երբ ուզենաք վերսկսել հայ ժողովրդի ցեղասպանությունը, իմացեք, որ մենք այլևս թույլ չենք տա հայ ժողովրդի ցեղասպանությունը։ 1915 թվականին արդեն միլիոնավոր անմեղ մարդիկ դարձել են զոհը ցեղասպանության։ Նյութի աղբյուր, Yerevan Times.com։ Հունական լրատվամիջոցների փոխանցումը թուրքական F-16 կործանիչները խախտել են Հունաստանի օթային տարածքը, միևնույն ժամանակ խափանել հարավային Էգեյան ծովում ՆԱՏՕ-ի բազմազգ զորավարժությունները։ Այս մասին տեղեկացնում է Slim News-ը։ Միջադեպը տեղի է ունեցել Կարպատոս կղզուց արևելք։ Թուրքական սադրանքի հետևանքով ՆԱՏՕ-ի իսպանացի հրամանատարը ստիպված է եղել դադարեցնել զորավարժությունները, ինչը հետագայում ՆԱՏՕ-ի ներքին հետաքննության պատճառ է դարձել։ Նշենք, որ այս զորավարժությունները ձգտում են դառնալ ամենամրցունակ զորավարժությունները Եվրոպայում եւ միջերկրական ծովի տարածաշրջանում եւ ապահովել ուսուցման բարձր մակարդակ եւ մասնակցության եզակի փորձ ունեցող մասնակիցներ։ Նյութի աղբյուր, Slim.am։ Փետրվարի 24-ից սկսած արևմտյան երկրները արտաքսելու պերսոնա նոն գրատա անցանկալի անձն հայտարարել 315 ռուս դիվանագետների։ Պարզվել է, որ այն մոտ 2.5 անգամ ավելի է, քան 2018 թվականին Սկրիպալի գործով պայմանավորված դիվանագիտական անձնակազմի նախկինում կատարված խոշոր արտաքսումը, գրում են ռուսաստանյան Telegram-յան ալիքները։ Լեհաստանը, Գերմանիան, Սլովակիան, Ֆրանսիան, Իտալիան ռուս դիվանագետների մեծ մասին արտաքսել են Ուկրաինայում Ռուսաստանի դաշնության հատուկ ռազմական գործողության սկզբից ի վեր։ Նաև ՌԴ դիվանագիտական ներկայացուցչությունների աշխատակիցները հայտարարվել են անցանկալի անձինք։ Բելգիայում, Նիդերլանդներում, Դանիայում, Բուլղարիայում, Հյուսիսային Մակեդոնիայում, Իռլանդիայում, Լիտվայում, Լատվիայում, Շվեդիայում, Էստոնիայում, Չեռնոգորիայում եւ Չեխիայում։ Միացյալ Նահանգները արտաքսել է Ռուսաստանի դեսպանատան ներկայացուցչին, ինչպես նաեւ պերսոնան նոն գրատա է հայտարարել մակում ռուսական առաքելության 12 աշխատակիցների։ Նյութի աղբյուր, Civic.am։